Չինական արտադրություն մաս կենտրոնում 2001-ից 2014 թվականներին Վանաձորի Չինվան ՍՊ-ն իրացրել է Չինաստանից ներկրած 700-ից ավելի տրակտոր և դրանից ավելի 3000 կցորչիչ սարքավորումներ։ Գործարանն ունի 5000 քառակուսի մետր տարածքով բանջարաբոստանային կուլտուրաների ջերմոցային տնտեսություն։ Մարզի ղեկավարը գերխնդիր համարում է նոր աշխատատեղերի ստեղծումը, այցելություն Չինվան ընկերություն։ Ստեփանավանում 3 մանկապարտեզ ունի էներգախնայող համակարգ, ինչպես է կիրառվելու այն, ինչ սպասելիքներ կան։ Օդունի գանձերը դարձյալ բացահայտվեցին, ամենամյա փառատոնը այս տարի էլ կայացավ երիտասարդների մասնակցությունը համայնքային կյանքի նոր մեդիայի միջոցով։ Վանաձորի Սայաթ Նովայի անվան զբոսայգին էլ արդեն անհյուրընկալ է դարձել, ինչու և ինչն է պատճառը, որ Կաճաշկուտում մշակույթի տուն կա, բայց չի գործում։ Մոլորակն ամփոփել է մարզային իրադարձությունները, ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորի Չինվան ՍՊ-ն իրացրել է Չինաստանից ներկրած 700-ից ավել տրակտոր և դրանց ավել 3000 կցորչիչ սարքավորումներ։ Գործարանն ունի նաև 5000 քառակուսի մետր տարածքով բանջարաբոստանային կուլտուրաների ջերմոցային տնտեսություն։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը տեղում ծանոթացավ ձեռնարկության ընթացիկ աշխատանքներին ու հեռանկարներին։ Գործարանի պտղատու այգում հյուրերին ցուցադրվեց վերջերս մշակված և թողարկված մոլախոտերի քահանում և ծառերի բների բաժակափոր կատարող սարքի աշխատանքը, որն ըստ մասնագետների կփոխարինի տասնյակ մարդկանց ձեռքի աշխատանքին։ Իդեպ, ընկերությունը սերտ համագործակցում է Հայաստանի Հանրապետության Գյուղակադեմիայի բազմափորձ մասնագետների և գիտաշխատողների հետ։ Շատ նորություններ ծնվում են հենց այս համագործակցության արդյունքում։ Այն ձեռնարկությունները, որոնք խորհրդային տարիներին աշխատել են, արդյոք այս վիճակով հեռանկար ունեն, թե չէ, և եթե լինեն ներդրումային ծրագրեր, արդյոք մենք ի վիճակի կլինենք նոր աշխատատեղեր բացել։ Փորձում ենք մեր այցելությունների շնորհիվ մենք ինքներս հասկանալ, թե ինչ ներդրումային ծրագրեր կարող ենք իրականացնել։ Հիմա մենք պայմանավորվեցինք սեփականատիրոջ հետ, որ մի շաբաթ այցից հետո անպայման նստենք, քննարկենք, առավել ևս ինքը ունի առաջարկություններ, բիզնես ծրագրեր։ Մեր արտադրանքը որակապես չի զիջում դրսից բերած արտադրանքներին, գումարած դրան մենք մեր արտադրանքը արտադրում ենք Հայաստանի ագրարային համալսարանի ինժիներների և գիտնականների հսկողության տակ ենք արտադրում, իրանց նախագծերով ենք արտադրում, որոնք և հետևում են մեր որակին։ Շնորհակալ ենք թողարկումը։ Ստեփանավանում 3 մանկապարտեզ արդեն ունի էներգախնայող համակարգ, երիտասարդական մայրաքաղաքը հյուրընկալել է Շվեցարիայի դեսպանին և պաշտոնյաների Մակի հանձնաժողովից։ Նայն Ասատրյանն է թեման շնորհակում։ Ստեփանավանի նախադպրոցական ուսումնական հաստատություններում տոնական տրամադրություն է։ Փոքրիկները դիմավորում են Հայաստանում Շվեցարիայի հաշմանդամության դեսպան Լուկաս Գասերին, Մակի, World Vision-ի և այլ կառույցների ներկայացուցիչներին։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի ուղեկցությամբ հյուրերի այցը Ստեփանավան ինքնանպատակ չէր, եկել են տեսնել նախադպրոցական ուսումնական հաստատություններում կատարված աշխատանքները։ Հարկ է նշել, Ստեփանավանի թվով 3, թիվ 1, 3 և 4 նախակրթարաններում և մարզադպրոցում ավարտվել է ջերուցման և արևային տաք ջրամատակարարման համակարգերի կառուցման ծրագիրը, որն իրականացվել է 2014-2015 թվականների ընթացքում ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի գլոբալ էկոլոգիական հիմնադրամի, Շվեցարիայի զարգացման և համագործակցության գործակալության, World Vision Հայաստան կազմակերպության և Ստեփանավանի քաղաքապետարանի ֆինանսական աջակցությամբ։ Դիմակայուն քաղաքներ իմ քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավի շրջանակներում։ Ծրագրի արդյունքում բարձրացվել է Ստեփանավան քաղաքի էներգետիկ դիմակայունությունը 3 մանկապարտեզների և մարզադպրոցի էներգաարդյունավետության բարձրացման միջոցով, որտեղ տեղադրվել են արևային տաք ջրամատակարարման համակարգեր, թիվ 1 մանկապարտեզում մոնտաժվել է նաև լոկալ ջերուցման համակարգը, այստեղ փոխվել է նաև դուռ լուսամուտները։ Նախադպրոցական ուսումնական հաստատությունների ղեկավարները նշում են, որ ծրագրի իրականացման արդյունքում բարձրացել է մանկապարտեզների սանիտարահիգենիկ պաշտպանվածության մակարդակը, քանի որ շուրջօրյա տաք ջրի առկայությունը նպաստում է երեխաների կողմից օգտագործվող սպասքի, ինչպես նաև սանհանգույցի սանիտարահիգենիկ մակարդակի արդյունավետության բարձրացմանը։ Հարկ է նշել նաև, որ Ստեփանավանի այս 3 մանկապարտեզներ շուրջօրյա հաճախում են միասին մոտ 400 երեխա։ Կենտրոնացված ջերուցման համակարգի տեղադրումը հնարավորություն տվեց նաև մանկապարտեզից հանել բարարանները, որոնք աչքի էին ընկնում մեծ ծախսատարությամբ ջերուցման ցածր արդյունավետությամբ, ինչպես նաև ներս լուրջ վտանգ էին ներկայացնում երեխաների համար, քանի որ կարող էին պատճառ դառնալ շմոլ գազով թունավորման։ Մենք հատուկ հարաբերություն ունենք Լոռու մարզի հետ, այն սկսել ենք դեռ 1988 թվականի երկրաշարժից հետո։ Աջակցել ենք այս ծրագրին, կարևորելով մանկապարտեզ հաճախող երեխաների անվտանգությունը։ Նման ծրագրերը նպաստում են քաղաքի ընդհանուր զարգացմանը։ Ջերուցման համակարգը վերանորոգելու միջոցով ՄԱԿ-ը փորձում է իրագործած ծրագրերը շարունակական դարձնել։ Ես հույս ունեմ այս ծրագիրը շարունակական կլինի, մենք հենց դա ենք փորձում անել։
Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 75,000 ամերիկյան դոլար։ Նախագծի շրջանակներում կառուցված արևային ջրադակացուցիչ համակարգերի կողմից տարեկան կարտադրվի ժամում մոտ 73,500 կիլովատ ջերմային էներգիա, որը դրամական արտահայտությամբ հավասար է 2,200,000 դրամի։ Խնայված միջոցներով համայնքում կլուծվեն նաև այլ հարցեր։ Այս ծրագրով հիմք դրվեց նաև Ստեփանավան քաղաքում այլընտրանքային էներգիայի համակարգերի կառուցման և շահագործման կարողությունների զարգացմանը, ինչպես նաև էներգախնայման նոր մոտեցումների և մշակույթի տարածմանը։ Այս ծրագիրն իրականացվել է ՄԱԿ-ի գլոբալ քարոզարշավի շրջանակներում, նշանակում է դարձնել իմ քաղաքը առավել դիմակայուն և պատրաստ աղետների ռիսկերի նվազեցմանը։ Եվ այս բոլոր էներգաարդյունավետության և աղետների ռիսկերի նվազեցմանը վերաբերող գործողությունները ընդգրկված են մի ընդհանուր համատեքստում, որի նպատակն է տեղական համայնքը դարձնել առավել զարգացած և առավել դիմակայուն աղետներին։ Ստեփանավանը գլոբալ տեսակետից մոդելային քաղաք դարձած միջազգային 45 քաղաքներից մեկն է, և դա շատ գովելի է։ Այն հիմք կհանդիսանա, որ Ստեփանավանում ծրագիրը շարունակական բնույթ կրի։ Երակողմանի ծրագիր էր, որը շատ անհրաժեշտ էր մեր հասարակության համար։ Երեխաները հիմա արդեն առօրյան անց են ասում տաք միջավայրում, հարմարավետ սանիտարի հիգենիկ պայմաններով հագեցած, լվացում են ամենակարևորը տաք ջրով, որը շատ անհրաժեշտ է այսօրվա պայմաններին։ Տնտեսում ենք մեր էլեկտրոէներգիան և իհարկե ձմռան ընթացքում գազի տնտեսում նաև կլինի 30%-ի չափով։ Հյուրերը Ստեփանավանի քաղաքապետի ուղեկցությամբ ոչ միայն ծանոթացան մանկապարտեզներում և մարզադպրոցում կատարված աշխատանքներին, այլ նաև դիտեցին սաների ուսումնական պարապմունքները։ Աջակից կազմակերպությունների ներկայացուցիչները դատարկաձեռն չէին, վերջիններս փոքրիկների համար գրենական պիտույքներ ու սնունդ էին բերել։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը կարևորելով անվտանգ և դիմակայուն քաղաքում ապրելու յուրաքանչյուր քաղաքացու, այդ թվում նաև երեխաների դերն ու իրավունքը, շնորհակալություն հայտնեց բոլոր գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Ակտիվ համագործակցության Ստեփանավան քաղաքում աղետների և ռիսկերի նվազեցման ուղղությամբ մեծ ներդրում ունենալու համար գործընկերներին հանձնելով շնորհակալագրեր։ Քաղաքապետի խոսքով ակտիվ համագործակցության և համատեղ ջանքերի արդյունքում էր, որ 2015 թվականի մարտին Ստեփանավան քաղաքը ՄԱԿ-ի աղետների ռիսկերի նվազեցման համաշխարհային կոնֆերանսում ճանաչվեց լավագույն մոդել քաղաք, դառնալով 45-րդ քաղաքը, որն արժանացել է նման գնահատականի դիմակայուն քաղաքներ։ Իմ քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավին միացած աշխարհի 2400 քաղաքներից, իսկ Միջին Ասիայի և Հարավային Կովկասի տարածաշրջանում մնալով միակը։ Նարինե Ասատրյան, Աշիկ Հարությունյան, Մոլորակ, Ստեփանավան։ Աշունը տրամադրություն է ստեղծում քայլելու այգիներով, իսկ երբ հայտնվում ես անբարեկարգ տարածքում անհարմարավետ միջավայրում, բոլոր տեսակի զգացողությունները փոխարինվում են բացասական ազդակներով։ Իմ գործընկեր Վաչե Մատինյանը աշխատանքային օրն անցկացրել զբոսնելով Լորեցիների սիրելի Սայատ Նովայի անվան զբոսայգում։ Որքանով է այգին դեռևս սիրելի և որքանով բարեկարգ, քաղաքի ամենամեծ այգու ամենամեծ խնդիրների մասին։ Վանաձորի այգիների մեծ մասը գտնվում է անմխիթարի վիճակում, դրանցից շատերը նույնիսկ չեն ծառայում իրենց նպատակին։ Վանաձորի Սայատ Նովայի անվան այգին օրինակ հիմնադրվել է 1950-ականներին, այն միաժամանակ կարող է հանգստի գոտի դառնալ մոտ 170,000 մարդու համար։ Գեղեցիկ բնաշխարհով հարուստ հանգստի այս վայրը ժամանակին վայելում էր բնակչության մեծ մասի ու Վանաձոր ժամանած հյուրերի սերը։ Այսօր այն մատնվել է անտարբերության, իսկ այցելուները քիչ են։ Հիմնականում այգին մարդաշատ է լինում առավոտյան, երբ մարդությամբ են զբաղվում վանաձորցիները, իսկ երեկոյան վատ լուսավորության պատճառով արդեն մարդ չկա։ Չկա անգամ երեխաների համար նախատեսված ատրակցիոններ ու այլ անհրաժեշտ պարագաներ։ Վերջերս մաքուր է, բայց լուսավորությունը նոր այդ մասին ենք ընկերներիս հետ խոսում։ Մենակ 5-6 հատ էս բանում են դրե, այս քան տեղը։ Կարելի են կողմնել դնել, մյուս կողմնել դնել, այս վերջերս մաքուր է։ Համեմատած առաջնե են, որ Վահանն է, Վահանը բացարձակ գործ չէր արել, վեր կալավի 90 քանի տարու ինչ ու տենց է մնաց, կարուսելներ չկա, ճոճանակը թորից տանում եմ, որ նստի, ճոճանակով զբաղվում է, մենակ մի ճոճանակը 100 երեխա են։ Այգու այցելուների կարծիքով անհրաժեշտ այգում լինի հսկիչ, որպեսի պահպանվի մաքրությունը, հարգ եղած դեպքում աղտոտողները տուգանվեն։ Պարզվում է, այգում լինում են նաև վիճաբանության դեպքեր, հիմնականում անչափահաս երեխաների կամ երիտասարդների միջև։ Սա ևս պատճառ է հանդիսանում, որպեսի բնակիչները խուսափեն այգի այցելել։ Ամեն օր երեխու հետ ես տես բոսում եմ, գալիս ենք, շատ մաքուր է, 2 ժամ հետո նույն աղբնա։ Միթե դժվար է հասկանալ, որ կարելի է մի աշխատող պահել, ոչ ավել։ Մարդիկ գալիս են, չարչարվում են, ես տեսել եմ։ Եղել է շրջան, որ ուղիղ մի շաբաթ մաքրությունով զբաղվել են։ Մաքրությունից հետո հենց հաջորդ օրը նույն վիճակն է։ 2 երիտասարդ կանգնած վիճում են, զորով եմ զսպում, որ չմոտենամ, երիտասարդ չէ, չափահաս տարիքի տղան է։
2014 թվականից Նեցուկ կազմակերպության ենթակայության տակ է գտնվում Վանաձորի Սայեդ Նովայի անվան զբոսայգին։ Սեպտեմբերին այգում տեղադրվել են նստաններ ու նորոգման աշխատանքներ են կատարվել, բայց արդեն նստաններից մեկը ջարդել են։ Հարց է առաջանում. Ում էր խանգարում այդ նստարանը։ Սա էլ քիչ չէ, համայնքի բնակիչները իրենց կենցաղային աղբթափում են այգում գտնվող փոքր աղբամանների մեջ։ Այստեղ աղբամանները քիչ են, նորը տեղադրելու համար միջոցներ են հարկավոր։ Փոխարենը տեղադրված են տուփեր, որոնց միջոցով քիչ թե շատ պահպանվում է այգու մաքրությունը։ Սայաթ Նովայի այգում կատարել ենք առելի աշխատանքներ, հիմնականը մաքրությունն է, որ կազմակերպել ենք Սայաթ Նովայի այգում, նստաններն ենք վերանորոգել։ Առիթից օգտվելով կուզենայի մեր ազգաբնակչությանը կոչանեի, որ Բաքուր պահենք մեր այգին, վերջ-վերջով հնարավոր չի, մի կազմակերպություն մաքրի, քաղաքից շատ մարդիկ են օգտվում, ու պիտի ճիշտը նայա, որ Մաքուր պահվի էլի, նախ մաքրությանը մենք հետևանք, հետո մաքրելը մենք կկազմակերպենք, կանենք։ Այս տարի քաղաքապետարանի հովանավորությամբ 12 լուսատու է տեղադրվել այգու կենտրոնական մասում, սակայն այգու մնացած մասում լուսավորություն չկա, պատճառը ֆինանսական միջոցներն են, որը ներկայումս քաղաքապետարանը չունի։ Սայաթ Նովայի այգում կատարվել լուսավորության աշխատանքների վերականգնում ընդհանուր թվով 12 լուսատույով կենտրոնական մասը և եկեղեցու կողմից մտնող մուտքի մասը։ Գումարների պատճառով առայժմ չկա աշխատանքի լուսավորության գործով, բայց ընթացքում ունենք նաև պլանավորած աշխատանքներ, որը գումարների հարկավորության դեպքում մենք կատարենք, ասենք լուսավորության համակարգն ավելի կընդլայնենք, կմեծացնենք, ամբողջ այգին լինի լուսավորված։ Այսքանից հետո մնում է հուսալ, գոնե բնակիչները կպահպանեն այգին և հոգատար վերաբերմունք կցուցաբերեն սեփական բնության և ժամանցի վայրի նկատմամբ։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Ստեփանավան, կամ քլորվա երիտասարդական ծրագրերի կենտրոն հասարակական կազմակերպությունը 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք Ստեփանավանում լրագրության հանդեպ հետաքրքրություն ունեցող երիտասարդների համար իրականացրեց երիտասարդների մասնակցությունը համայնքային կյանքի նոր մեդիայի միջոցով դասընթացը, ծրագրի մասնակիցներին հաղորդելով մեդիագիտելիքներ և հմտություններ։ Նազելի Ավաքյանն է թեման շարունակում։ Կամ քլորվա երիտասարդական ծրագրերի կենտրոն հասարակական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության 2015 թվականի տարվա երիտասարդական մայրաքաղաք Ստեփանավանում իրականացրեց իր առաջին մեկնարկային ծրագիրը՝ երիտասարդների մասնակցությունը համայնքային կյանքին նոր մեդիայի միջոցով։ Ծրագրի գաղափարն առաջացել է Լոռու մարզային լրատվական դաշտ ուսումնասիրելիս նկատելով, որ մարզի հատկապես գյուղական համայնքներում առկա է համայնքային խնդիրների իրադարձությունների լուսաբանման պակաս, չկան լրագրողներ, ովքեր կանդրադառնան գյուղական համայնքների կյանքին, տեղական ինքնակառավարման մարմինների թափանցիկ գործունեությանը և Կամ քլորվա երիտասարդական ծրագրերի կենտրոն նորաստեղծ հասարակական կազմակերպության նախագահ լրագրող Նազելի Ավաքյանը նշում է, որ Ստեփանավանի և հատկապես հարակից գյուղական համայնքների կյանքը սակավ է լուսաբանվում թղթակից լրագրողներ չլինելու կամ քիչ լինելու հետևանքով։ Դիտարկումների արդյունքում հասարակական կազմակերպությունը հանդիպել է տարբեր երիտասարդների, ովքեր ձգտում են զբաղվել լրատվությամբ, դառնալ քաղաքացիական լրագրողներ, սակայն չունեն համապատասխան գիտելիքներ և հմտություններ։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հետ հարցերի նախարարության ֆինանսական աջակցությամբ իրականացվող այս ծրագրի նպատակն է լրագրության հանդեպ հետաքրքրություն ունեցող երիտասարդներին հաղորդել մեդիա գիտելիքներ և հմտություններ։ Ծրագրի նպատակն է աջակցել Ստեփանավանցի երիտասարդներին, որպեսզի նրանք նոր մեդիայի միջոցով ընդգրկվեն համայնքային կյանքին։ Այսինքն ստեղծենք լրագրողների ակումբ, լրագրողների թիմ, որոնց մենք այդ երիտասարդներին կփոխանցենք լրագրողական մինիմալ գիտելիքներ, որոնք նրանք հետագայում կօգտագործեն իրենց համայնքային կյանքը լուսաբանելու, համայնքի կյանքին որպես լրագրողներ ընդգրկվելու համար։ Հիմնական նպատակը դա է՝ գիտելիքներ և հմտություններ փոխանցել մեր երիտասարդներին։ Ծրագրի ընթացքում Ստեփանավանի քաղաքապետարանի նիստերի դահլիճում անցկացվեց խտացված մեդիա դասընթաց, որին մասնակցում էին Ստեփանավանից և տարածաշրջանի գյուղական համայնքներից 20 երիտասարդներ, այդ թվում նաև հաշմանդամություն ունեցող երիտասարդներ, ովքեր ձգտում են զբաղվել լրատվությամբ, դառնալ քաղաքացիական լրագրող կամ բլոգեր։ Ծրագրի դասընթացավար փորձագետները Ստեփանավանի քաղաքապետարանի լրատվության և հասարակության հետ կապերի առաջատար մասնագետ լրագրող Նազելի Ավաքյանը, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության լրատվական բաժնի պատասխանատու լուրերի մեկնաբան Սարգիս Քոքորյան
Խաչատրյանը, լուսանկարիչ օպերատոր Աշիկ Հարությունյանը, կիրառելով կրթության ոչ ֆորմալ մեթոդներ, մասնակիցներին փոխանցեցին իրենց գիտելիքներն ու հմտությունները լրագրության վերաբերյալ։ Փտացված դասընթացի արդյունքում մասնակիցները ձեռք բերեցին գիտելիքներ նոր մեդիայի և սոցիալական լրատվության հիմունքների վերաբերյալ, սովորեցին վարել հարցազրույց, գրել լրատվական նյութ, ճիշտ լուսանկարել, պատրաստել ֆոտոռեպորտաժ, հասցել և վարել բլոգ, տիրապետել սոցիալական մեդիայի հմտություններին։ Ինձ ուղարկեցին հայտը և ես լրացնելով տեղեկություն ստացա, որպես այստեղ տեղի ունենալու լրագրողական խտացված դասընթաց։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտել կազմակերպիչներին այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար և երիտասարդությանը ավելի տեղեկացնելու լրագրողական աշխարհի մասին։ Ցանկություն ունեմ բացել անձնական բլոգ և իմ գիտելիքները կիրառել այնտեղ։ Ես սովորում եմ Վանաձորի պետական համալսարանի լրագրության 3-րդ կուրսում։ Մտածում եմ այստեղ գալով հնարավոր է, որ ոչինչ նոր չիմանամ, բայց տեղահագին բան սովորեցի և կարող եմ կիրառել այլ գործերում։ Շնորհակալ եմ կազմակերպիչներից, ովքեր նման հանդիպումներ են կազմակերպում մեր երիտասարդության համար և ովքում ավելի մոտ են տանում դեպի լրագրությանը, քանի որ այսօր լրագրությունը կարծես թե ավելի առաջ է գալու այդ մասնագիտությունը, ու բոլորիս էլ պետք է ինչ-ինչ չափով մոտենալ լրագրությանը, տեղեկատվություն տարածել, այսօր դրա կարիքը մենք բոլորս էլ ունենք։ Լրագրի արդյունքում Ստեփանավանում ձևավորվել է երիտասարդ քաղաքացիական լրագրողների թիմ, Ստեփանավանի երիտասարդ լրագրողների ակումբը, որի անդամները փորձելու են լուսաբանել իրենց շուրջ տեղի ունեցող իրադարձությունները, համագործակցել տարբեր զանգվածային լրատվամիջոցների և լրատվական հարթակների հետ։ Մասնակիցներից մի քանիսի կողմից արդեն իսկ ստեղծվել են առանձին անհատական բլոգ հարթակներ, ստեղծվել է նաև երկու ընդհանուր մեդիա բլոգ՝ Ստեփանավանի երիտասարդ լրագրողների ակումբ և Ստեփանավան նյուզ բլոգները, որտեղ տեղադրվելու են դասընթացի մասնակիցների և սկսնակ երիտասարդ քաղաքացիական լրագրողների կողմից պատրաստված նյութերը։ Հատկանշական է, որ դասընթացից հետո բարձրացել է ծրագրի մասնակից երիտասարդների ակտիվությունը և հետաքրքրությունը համայնքային կյանքի նկատմամբ։ Ստեփանավանի երիտասարդ լրագրողների ակումբ հատուկ ֆորտուն է Լոռու մարզային հեռուստաընկերության համար։ Լոռու մարզի Օձուն համայնքում տոնախմբություն էր համայնքի բնակիչները հյուրերի հետ միասին տոնեցին Օձունի գանձեր 4-րդ միջհամայնքային փառատոնը, որը կազմակերպվում է հայկական միջմասնագիտական միջազգային խմբավորում ֆրանսիական կազմակերպության կողմից Ֆրանսիայի Ռոնալդ Ռեգիոնի և Հայաստանի Հանրապետության միջև ապակենտրոնացված համագործակցության արդյունքում իրականացվող ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության Լոռու մարզպետարանի մասնակից գյուղերի գյուղապետարանների աջակցությամբ ների խոսքով փառատոնի հիմնական նպատակն է վերարժևորել Օձունի և Հարևան գյուղերի տեղական արտադրության մթերքները և պատմամշակութային ժառանգությունը։ Հարկ է նշել, որ փառատոնի ընթացքում շուրջ 15 մասնակից համայնքներ ցուցահանդես վաճառքում ներկայացրին իրենց բնամթերքը։ Այստեղ գյուղմթերքի վաճառքից բացի հյուրերը հնարավորություն ունեցան մասնակցելու նաև միջոցառման երաժշտական պարային կատարումներից բացի Օձունի գանձեր միջհամայնքային փառատոնի մասնակիցները դիտեցին նաև լարախաղ, ինչն էլ ավել քան ներկաների օրը դարձրեց հագեցած ու հետաքրքիր։ Նպատակը ի՞նչն է։ Մեր կազմակերպությունը Ֆրանսիայի Ռոնալդ տարածաշրջանի համատեղ Օձունում իր շրջակա գյուղերում վայրի հավաքի ծրագիր է իրականացրել։ Ինչ է նշանակում։ Նշանակում է սովորեցնել որոշակի քանակության մարդիկ հավաքել խոտաբույսեր և հատապտուղներ, դրանցից խաղաթուղթներ ստեղծել, թեյեր ստեղծել մտաբատակով։ Փառատոնը դրա ոնց որ ասոցիալն է եղել, այդ իրենց խաղաթուղթների ամեն ինչ արդյունքը ներկայացնել հյուրերին ու ցույց տալ այդ վաճառը սկզբում, մինչև արդեն դեպի արդյունաբերական արդադրություն գնալը ծավալային։ Հիմա դեպի դրան ենք գնում։ Ուսանք, որ ինքը կշարունակվի, որտեղ տարիս տարի մենք փոխանցում ենք համայնքին կազմակերպումը փառատոնի, անցյալ տարի օգնում ենք, այս տարի էլ մի քիչ օգնում ենք, եկող տարի արդեն ուսանք իրենք ամբողջովին իրենց ուժով կանեն, այդ արդեն մեծ նվաճում կլինի։ Կացել է նաև Խորովածի ամենամյա փառատոնը, փառատոնաշատ շաբաթվա ամբողջական լրահոսը կներկայացնենք մոլորակի հաջորդ թողարկմանը, իսկ հիմա օրվա համայնքի մասին։ Կա ճաճկուտ, գյուղում միջոցները քիչ են, խնդիրները շատ։ Համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը, պարզել գլխավոր խնդիրը։
Լոռու մարզի Կաճաճկուտ համայնքը գտնվում է Ալավերդի քաղաքից 12 կիլոմետր արևմուտք, Գյուղնունի 124 տնտեսություն և 490 բնակիչ։ Խնդիրները քիչ չեն, համայնքը գազաֆիկացված չէ, որի լուծման համար անհրաժեշտ է շուրջ 90 միլիոն դրամ։ Համայնքի բյուջեն բավարար չէ խնդիրներին նույնիսկ մասնակի լուծում տալու համար։ Ճանապարհներն անբարեկարգ են, ինչի պատճառով գյուղում չի գործում հասարակական տրանսպորտ։ Լոռու մարզպետարանի օժանդակությամբ այս տարի կատարվել է ճանապարհի որոշակի հատվածի հարթեցում, սակայն անձրևից հետո խնդիրը նորից գլուխ է բարձրացնում։ Պետական միջոցներով գյուղին կտրամադրվի համապատասխան տեխնիկա ճանապարհը անցանելի դարձնելու համար։ Կաճաճկուտն ունի մշակույթի տուն, սակայն համապատասխան կահավորման բացակայության պատճառով շենքը չի շահագործվում։ Համայնքում չկա նախակրթարան։ Փորձեցինք մենք նախակրթարան բացել, ու նախակրթարանի խնդիրը մեզ մոտ կայանալը, որ շենք չունենք։ Եթե շենք ունենայինք հարմար նախակրթարանի, մենք ասենք մնացած ծախսերը գյուղապետարանը իջակեր կանի։ Համայնքապետի խոսքով որոշակի աշխատանքներ տարվել են, որպեսզի գոնե դպրոցում գործեն խմբակներ, սակայն գյուղում չկան նաև համապատասխան մասնագետներ։ Համայնքում կա հիմնական դպրոց, ինչպես նաև լուծված է խմելու ջրի հարցը։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Որքանով է անձրևային աշունը մտնում իր իրավունքների մեջ, գիտի Անի Մարությունյանը, կարճատև դադարից հետո հերթի եղանակային կանխատեսումներին է, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ կիրակի։ Լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ կարող է համարվել այն սրահը, որ ունի նախ բարձրակար և որակյալ ապրանք, երկրորդ մեծ և բազմազան տեսականի և վերջապես ապարիկը ձևակերպվում է տեղում և ունի ցածր գներ։ Եվ իհարկե այս բոլոր պայմաններին համապատասխանում է Technoline խանութ սրահը։ Դուք համաձայն եք այս ամենի հետ։ Այո։ Այս դեպքում ո՞րն է լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ սրահը Վանաձորում։ Technoline, միշտ ճիշտ ընտրություն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Technoline խանութ սրահը և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին, Լոռու մարզում սեպտեմբերի 13-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 23, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը 11 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կդիտվի 15 ցերեկը կբարձրանա մինչև 21 աստիճան։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը 15 ցերեկը մինչև 17. Վանաձորում գիշերը սպասվում է 17 ցերեկը մինչև 25 և Երևանում գիշերը 19 ցերեկը մինչև 34 աստիճան տաքություն։ Վերջին 5 օրերին հանրապետության տարածքում դիտվել է բավականին բարձր ջերմային ֆոն, իսկ առանձին հատվածներում ջերմաստիճանը գերազանցել է օրվա երբևիցե դիտված առավելագույն արժեքը։ Իսկ ահա սեպտեմբերի 12-ից օդերևութաբանական իրադրությունը հանրապետությունում կսկսվի աստիճանաբար փոխվել։ Հյուսիսարևելքից կներթափանցեն սառը օդային զանգվածներ, օդի ջերմաստիճանը 12-ից 13-ն ընկած ժամանակահատվածում աստիճանաբար կնվազի 3-ից 4 աստիճանով, իսկ Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում նվազումը զգալի կլինի մոտ 5-ից 7 աստիճանով։ Քամին հարավարևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Սեպտեմբերի 12-ից 16-ն ընկած ժամանակահատվածում, հատկապես հյուսիսային կեսում երեկոյան ժամերին և գիշերը կդիտվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ և քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Այս մասին թղթակցի հետ զրույցում ասաց տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օդերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանը։ Այս թողարկման համար այսքանը, ես ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։